Ciro, vă mulțumim chiar să ați dorit. Լսում եմ ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ես ողջունում եմ բոլոր մասնակիցներին եւ ձեր աշխատակիցներին բոլորին։ Ես մի խնդրանք ունեմ Տիգրան Ղարապետյանին, այսինքն ձեր տելեստուդիային, ես կխնդրեի, որ բոլոր սուպեր ադամանդներից որոշ առանձնահատուկ օրինակ մարդիկ կան այնտեղ, որ երգում են շատ նավղուտ դեպքով, չնայած շատ լավ են երգում, բայց երգում են ոչ որ թե ինչ-որ մուղամներով, դեմքը նամրուտ, բանի նման չէ, գեղեցիկ գերկի հետ չի սազում, բայց ես խնդրեի ուրիշ ձևով, ուղղակի որտեղ Արտաշես Վարդանյանի, Մոնիկե, տարբեր երկիշներից տեսահոլովակներ լիներ, անպայման լիներ տեսահոլովակներ, որը կօգներ և ձեր գործին, և օգուտ կտար ժողովրդին։ Ես մեծ ուրախությամբ մի քանի տեսահոլովակ կգնեի ուղարկելու Ռուսաստան իմ հարազատներին, հայերին, որ իրենք կապնվեին, լսեին այդ մեր նորամանուկների, այդ նոր ձայները և չմոռանային իրենցը, իրենց ազգայինը։ Տիգրան Ղարապետյանը ապրել է Ռուսաստանում և լավ գիտի, երիտասարդ ծերունդը ավելի շատ կապնված է ռուս երգի հետ, իսկ ես կուզեի ները չմոռանային։ Դրա համար խնդրում եմ ուղղակի ձեզ, եթե հնարավոր է, տեսահոլովակներ անպայման բաց թողեք և ինչքան հնարավոր է շուտ։ Շնորհակալություն, շնորհակալություն, պետք է ասեմ, որ դեմքերը, գիտեք ինչ, այստեղ կա մրցույթ է անցնում և իրենք հուզված են, կանցնեն թե չեն անցնի, երբ այդ ամենը կանցնի, մենք այժմ ունենք հիմնադրամ և ունենք գումարներ, բեմական զգեստ ենք պատվիրելու, աշխատելու ենք անպայման բեմականի վրա, վերցնելու ենք մասնագետներ, և անպայման կլինեն տեսահոլովակներ և ձայնասկավառակներ։ Դու, մենք ճանապարհի վրա ենք դեռ, անպայմանորեն ամեն ինչ կլինի, ուղղակի, գիտեք, երեխան առաջ անգամ այդ բեմ բարձրանում, հետաքրքիր է, եթե դուք բարձրանաք, դուք էլ գուցե այդ դեմքը, որ ասենք թվում է ծանր, դա իրականում զգացմունքներ են, որ մրցույթ է և ամեն մեկ անանք ստանում է, մտածում է գուցե չանցնի, գուցե ժյուրին խիստ է, խնդրեմ ուսանողները, որ բարձրագույն, ասենք համարսարան են ընդունվում, կամ բոլոր եղունգները կրցում են այդ ժամանակ, պաստորեն հուզմունք է, ամեն ինչ լավ կլինի, կժպտանք ձեզ ավալ բոլորս, շնորհակալություն։ Մենք շարունակում ենք հաղորդումը, ներկայացնում ենք ձեզ այժմ Կարեն Հայրապետյանին, Կարենը Զոլաքարից է, ինչ ես ներկայացնում, ինչ կսենք։ Ներկայացնելու եմ Թաթա Սիմոյանի ճանապար երգը և նվիրում է մեր հայ ազգին։ Երգից բացի մի լիարժեք լիաթոք շպիտ էլ նվիրի ու լսենք ես։ Շնորհակալություն։ Երկար
ես կան մոտ այս կան խավար Բայց լուսավոր ջինչ մորանում եմ քեզ հետ կարոտ ու վիշ Մորանում եմ մոր ինձ տանել Երկար է սպասել իմ յարս Մորանում եմ ամեն բան քո գրկում Երջանկություն ես քեզ էլ եմ սիրում Ճանապարհ ստանում ինձ ասան դադար Մի թող մնամ հեռում ես այսքան երկար Երկար ճանապարհ Գոնե մեկ-մեկից Հայաստանով տար Հետո նորից կգամ քեզ մոտ ու կքայլենք Երկար Շնորհավորում ենք քեզ